ղեկավարը ձմռանն էր այս, որոշել բերել։ Опять звезда. Մշտապես աֆրոբրազիլական կապուերայում միանալու համար մեծ բազմություն էր համարվել։ Կապուերան մարտարվեստ է, հագեցած պարային ու երաժշտական տարրերով։ Առաջացել է բրազիլական բնիկ ցեղերի շրջանում մոտ մեկ դար առաջ, երբ վերջիններս ստիպված էին հնարավորինս արագ կողմնորոշվել, պաշտպանվելու ջունգլիների գազաններից։ Все-таки Այժմ կապուերան մեծ Это бразильская, афро-бразильская культура, Ну, սա բրազիլական, աֆրոբրազիլական մշակույթ, բրազիլական մարտարվեստի տարրեր է, Ну, что вы делаете? Պարային շարժումներով, որոնք իրենց դրսևորումն են ստանում կառնվալի ընթացքում։ Եվ հավանական է ձմռանն էլ այստեղ կգանք, բոլորով հավաքվելու եւ ավելի ճիշտ կլինի նոր տարվա տոնն անցկացնել այստեղ, զբաղվել սիրած գործով եւ առողջանալ։ Оздоровиться, да? Ես շատ ուրախ եմ, որ մեր քաղաքում նմանատիպ համերգներ են կազմակերպվում, միշտ Полное дерьмо, պատրաստ ենք ընդունելու հյուրեր։ Եվ հետաքրքիրը այն էր, որ ռուսները ներկայացնում են աֆրոբրազիլական մշակույթը շատ հետաքրքիր պարերով, այդ մարտարվեստի նմանվող հնարքներով եւ շատ գեղեցիկ պարեր, որը մեզ ուրախություն, ջերմություն հաղորդեց այս ամառվա մեր հանգստին։ Мы.